օրինակ ես մարդկանց գույներ եմ տեսնում։ Ամեն մարդ իմ համար մի գույն ունի։ Դավայ, արի տեսնենք հետաքրքիր է ով ինչ գույն ունի։ Չէ, ոչ թե ով ինչ գույն ունի, նու ինչ գույն ես տեսնում։ Քեզ ես բաց երկնքի գույն եմ տեսնում։ Այդ իմ ամենասիրելի գույնն է։ Այդ կարող է աչքերդ են ինձ ստիպում, չգիտեմ։ Բայց ես մի հատ տող հիշեցի իմ գրած իսպաներեն երգերից։ Մենակ այդ մի տողը, ասում եմ, tus ojos son como dos diamantes, այսինքն քո աչքերը ոնց որ երկու դիամանտներ լինեն, բրիլյանտներ լինեն։ Շատ սիրուն էր։ Ու նու մոտավորապես 4-5 տարի առաջ ինձ դեղին էի տեսնում։ Վաու։ Չգիտեմ ինչի հետ կապված, միշտ սենց դեղին էի պատկերացնի, որ Հա, չգիտեմ, երևի նոր այն որ սենց ակտիվ կյանք էի սկսել, չգիտեմ, ավելի սենց ուրախ էլ տենց այդքան դժվարություններ չէի տեսել կյանքի։ Լավ, իսկ հիմա։ Իսկ հիմա տենց ավելի մուգ գույների մեջ, որովհետև սենց մի քիչ խառնա ավելի մոտ տվորչեսկի կյանք, հա, չգիտեմ։ Դժվարություններ բնականաբար շատ կան, որոնք բնականաբար հաղթահարելի են։ Դու քեզ ինչ գույնի հետ ես ասոցիացնում։ Ես սև եմ իրականում, ոչ թե ասոցիացնում եմ ինձ այդ գույնի հետ, այլ այդ գույնի հետ շատ կոմֆորտնի եմ։ Իմ տպավորությունն է, որ այդ գույնը ստեղծվել է իմ համար։